Октемберис кызбин хингицио тасы чигитем хаста чем каласа конкретно бацис до процумале серко атор хпала мецэ Вынасы мэнакес кан масна ягэл Вынасы лари уцам бай Ерко ата анкел ев лари шенки вынасы ва Այներսիս նկարիք տեսեք դուր ինչ վիճակում է, նացասներ ինչ նախադրոցական 174 երեխայի ընդգրկմամբ ին նշանյա։ Ներկապահին չի գործում, այդ խմբերը նախադրոցական անգրկչությամբ չի գործում, բայց դպրոցը առաջինից ինյուլ դասարանցիները հաճախում են դպրոց, մենք մյուս թևը մասնակի վերանորոգել են և պարապունները անցենկացնում երկերթ։ Երկերթ տեղավորվում են, ունենք 19 դասասենյակ, 38 դասարան։ Քաղաքում երկրորդը թվականակով մեր դպրոցն է, թվականակով երկրորդն ենք է քաղաքում։ Քանի աշակերտ ունեք։ Այս պահի դրությամբ 1070 ներկայա, բայց ունենք 1143 այս պահի դրությամբ աշակերտ, ներկայա 1075 աշակերտ այս պահին։ 55 ուսուցիչ ունենք, ընդհանուր աշխատողները 114, այսինքն ուսուցիչներ, գումարաստնորեն, փոխտնորեններ, օպերատոր։ Երեխաները սովորականի նման էլի դպրոց են հաճախում, վեր սկսել են պարապմունքները, նրանց վրա չի զգացվում փոփոխություններ դեռ այս պահի դրությամբ, փորձում են հարմարվել դասագործ ընթացին, բայց ցանկացած աղմուկից, ցանկացած ձայնից, բարձր ձայնից նրանք թռնում են, բոլոր երեխաները երբ վախեցած են։ Мы по-другому сейчас все стали воспринимать. Я всегда была строгим, жестким учителем. То, что я делала до войны, я сейчас этого делать не могу и не хочу. Не хочу делать замечаний. Не хочу ставить двойки за невыполненные домашние задания. Не хочу ругать вообще этих детей за что-то. Потому что то, через что прошли эти дети, и то, через что прошли мы, наверное, мы еще очень долго будем это вспоминать и очень долго будем от этого отходить. Может быть, даже мы и не сможем забыть это все.